Հայազգային կոնգրեսի եւ իշխանության միջև գաղափարական երկխոսությունը սկսվել է 2008 թվականի նախագահական ընտրություններից հետո։ Այս կարծիքին է քաղաքագետ Անդրանիկ Թևանյանը։ Ըստ նրա, երկխոսությունն այսօր դուրս է եկել կուլիսների հետևից։ Քաղաքագետը գտնում է, որ Սերժ Սարգսյանն ու Լևոն Տեր-Պետրոսյանն ուղղակի համագործակցում են ընդդեմ Ռոբերտ Քոչարյանի։ Կարելի է ենթադրել, որ Սերժ Սարգսյանին հերթական անգամ պետք է եղել Լևոն Տեր-Պետրոսյանի աջակցությունը։ Մտավախություն ունեմ նաև, որ այս երկխոսությունը, որը պետք է կայանա, նպատակ ունի նաև Ղարաբաղի հարցով որոշակի կոնսոլիդացիա ապահովել Սերժ Սարգսյանի և Լևոն Տեր-Պետրոսյանի մասնակցությամբ։ Քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանն էլ կարծիքի է, նա վստահ է, որ Հայաստանի ներքին ու արտաքին քաղաքական մարտահրավերները հաշվի առնելով երկխոսությունն այլ ընտրանք չունի։ Քաղաքագետը կարծում է, որ միայն այս ճանապարհը կարող է բերել հանգուցալուծման, մնացած մյուս ճանապարհները կորուստաբեր են միջդեռ։ Իշխանության շահերից բխում է տանել ձգձգման ճանապարհով և ընդդիմության շահերից է բխում դա թույլ չտալ։ Բայց մյուս կողմից ես կարծում եմ, որ իշխանությունն էլ այնուամենայնիվ այդքան ինչքան էլ ցանկանա, բայց ձգձգելու տենց մեծ ժամանակային ռեսուրս չունի։ Նրա կարծիքով իշխանությունները ձգձգելով երկխոսությունը փորձում են մոտենալ խորհրդարանական հերթական ընտրություններին։ Պետք է պրոցեսները գնան արտահերթ տրամաբանության։ Իսկ քաղաքագետ Անդրանիկ Թևանյանը բացառում է արտահերթ ընտրությունները։ Եթե իհարկե մենք չունենանք Ղարաբաղի հարցով ֆորս մաժորային իրավիճակ։ Ռուբեն Մեհրաբյանը վստահ է, որ հանրության և ընդդիմության ճնշման աստիճանից է կախված Հայաստանի Հանրապետությունում արտահերթ ընտրությունների անցկացումը։ Նարինե Լիցյան, Հասմիկ Ֆարոյան, IPF։